ուղը մարսխնամ խատազը լաշա, պուկամ շեմ ու ուգդո մարսխնամ տազը պուղթիտամ եմ պոլի վելոսունի ու պրուադիս միտրե մոլիս ամպելապերս մի ուգը չատպիս մոյդ ինտան վարձուլակա Իկե, իկե, չիլա չավամ, իկե դա արդխա, ես շետեղաց գաչեր է բուլիա, թումցա բուրծույն արջունեպ, ալբատ ուպրոստրապի ուպրիանի իկնեմ ոտա սրապատ գամոսուլի խոպուրծի մագրամ խոնի Կատասարևի Մոժուանիա, Կատասարևի խոամ էպիզոտ, այերի դիպացող ձեզ կացի, մոլիս գվերծը թամաշի ամկացուկա ուպրալոտ, այ վերծվեր ավիս վերշի ադարեմ, արեմարդու ակ, թել պրանգուլ լիգաշի, այ ռիտի պասոց ես խոտամաշերով, մոլիս դա ռակիս գվերծը խովետույս նախուլոց խրես, դա ռիտի տաստավությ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  Da, da, usurile pe aici de văd, că argii, cu acest cadru, eu pot vedea ce nebine. Argua ce nebine, s-am tuharot, șoania s-a cus. Ձալիան պետքեբատի, ձալիան... Դա ունիկալուրի խնոսուա։ Սեցխլովանի ասերտկաց ասետ ավարգմելդի մոծրավով էպ, իսև որոգոր ծիրբիլի իզրոս, ասև էր ասետքի ռակտանախլոս։ Ռակտանախլոս խնոսուա։ Սուստ Վասիլ լոբջանիձ է ոզդայերթի նոմերը, Սիմոն Մայսուրադը նոմերը տեպսմետի, կախա ասեի շույլի, չվիտմետի թուրամետի անտոն պեիքրի շույլի, ծխրամետի լևան դատունա շույլի դա ոցի գիյորգի չխայիձ է։ Մեր ապկիրիկ